իմ հրեղեն, հուրուրեղեն մոդեր, անում եք լավն, էր խի էր ես մեռել, հըմ որ անցյալով եք խոսում։ Հա, լավ, լավ, մեր, որովհետև դավաճանեցիք, նունուշիկ։ Թողիր գնացիր օպարի մոտից։ Էլ էն չաթլախի մասին չեմ խոսում։ Էնի вообще շահիդից ներողություն ա խնդրում։ Ներողություն է հայցում բոզի տղա շահիդից։ Էն բոզի տղա Մարգարյանը տենում էր, ինչեր էր քեզ գրում։ Ասում էր՝ ուզում եմ մի հատ իրա պուցը ծծեմ։ Ասում էի՝ ոռը կպաճես, հա, ասում էր։ Բա էդ յոթը իմաստի ա, հələ գրի Մարգարյան, կուզես Սաբրինան տռի բերնիդ։ Արա, գրի Մարգարյան, կամ պլյուս դիր, քունեմ լավդ։ Օպար հիմա մրդոնու Մարգարյանը էֆիր են անում։ Յա, ծծցնելու էֆիր ա, իրար ծծցնում են։ Կվրիս վրա անեն։ Ոչ նրա էջը ունեմ, ոչ նրա։ Հա, բա էսքան վաղ իմ անունը չեք իմացել, այ ագարկեք։ Էս իմ անունը Կարեն ա։ Կարեն Լևոնիչ։ Կարեն Լևոնիչն եմ ես։ Տենում եք, էսքան վաղ անունս չեք իմացել, ճիշտ անունս։ Կլրտում են իրար։ Էդի պիտի Facebook-ով մեկը ուղարկի մրդոյ էջը սիրքեն, որ ես Facebook-ով կարողանամ գտնեմ, նայեմ։ Ձեն էլ կբարձնեմ, կլսեք դրանց էֆիրը։ Facebook-ով ստե մարդ կա, որ հետս Facebook-ով ա։ Սաբինա, հələ էդ երկու չաթլախի էջը բան արա, սիրքեն ղրկի։ Ագարկենք են, ինչ ա։ Արա, ոչ սրանց մերը քունը, ոնց ա չէ ջոգում, այդ արցախցու գրածը, նողկալի վիճակ է։ 33 տարի նատուրի չսովորան մերը քունեմ հայոց լեզուն։ Մի պահ էին խոսում։ Շատ սարսափելի վիճակ ա, ապա 33 տարի հայերեն խոսալ չսովորան։ Ու իրանք այ սենց իրանց պատիվը գցում են, ախպեր։ Հե ոնց որ մեկին տենաս քուչեն գցած, ասենք սոված ցեխերի մեջ, բան, բոմժ էլի, բերես հաց տաս, բան ասես, էս անկյունի վրա ապրի, ու հելնի, ախպեր, քեզի քֆուր գրի։ Ինչքան աբիդնի ա, չէ՞։ Սրանք հասնելու են այդ նպատակին, ասեմ իմանաք։ Իմ ասածները, ժողովուրդ, սա ժելեզնի ա։ Մի օր նատուրի ա, հայը, հայը։ Կանգնելու ա դրանց բերանը քունի։ Ծծցնելու ա դրանց։ Առանց էն շատ բորբոքված ա ատնաշենին, դրանց ատում են։ Մերը քունեմ, լուբոյ 100 հային կանգնեցնես, 100-ի 100-ը ասելու ա ժաշտամ դրանց վրեն, բայց չեն բարձրաձայնում։ Սենց տազարած, էլի, տազարած սենց սսկված են։ Ասեմ ավելին, 100 ղարաբաղցու հարցնես, 100 ղարաբաղցին ասելու ա ժաշտամ հայ վրեն։ Այդ նույնն ա, նույնն ա, տարբերություն չկա, ինչ հայը իրանց հանդեպ, իրանք հայի հանդեպ։ Նույն բանի վրա ա։ Այդ ընդհարումը մի օր ելնելու ա, ու դրանք ծծելու են շատ կոնկրետնի։ Չեն կարալու էլ փախնեն արտագաղթեն, ստե կտրտելու են դրանց։ Ու ասեմ, էդի արվելու ա կառավարության օգնությամբ, պետական մակարդակով։ Այդ խոսքս հիշեք, մի տեղ գրեք, որ հիշեք։ Ու էդի ասեմ, ոչ թե անկախ ազատ Հայաստանից ա սկսել, կոմունիստների վաղվանից։ Կոմունիստների վաղվանից ես ասում եմ, մանկապարտեզում մի հատ աման լվացող կար։ Էս անունը հիշեմ, ախպեր, աման էր լվում այդ, պատկերացնում եք, էդ մի ղարաբաղցին էր այդ մանկապարտեզում։ Կոմունիստների արա, ինչ 88, ինչ 80, 70-ական թվերի։ Ուրեմն մեծ մանկապարտեզ էր, եթե դայակ դաստիարակով հաշվենք, նու, մոտավորապես մի 20 հոգի, եթե ոչ ավել դայակ, որովհետև դաստիարակները երկու հերթ էլ էին, մեկը առաջ հերթ էր, մեկը հետո իրիկունն էր գալի։ В общем, повар, այդ կուխնյայի աշխատողներ, լվացկատուն, մանկապարտեզի վարիչ, մանկավարժ, общий ինչքան կլիներ, ախպեր, խոսքի ասենք, ենթադրենք մի 50 հոգիանոց կոլեկտիվ, այդ ղարաբաղցի կնիկն էլ եթե 50, 49-ը ծծում են, որի բերնից, 49-ի բերնից նույն խոսքն էր ելնում, քաքեմ դրա բերնին, կնանիքով։ Այտենց ընդհանուրներ, բաներ կար էլի, այլ ես մալադոյ, ասենք, նոր թաղային էի, բան, այտենց վեճ էր եղել, բան, ուրիշ գործով։ Տենց այդ մանկապարտեզն է, ինչ-որ ծնողի հետ կապված բան կար էլի, վիճել էին, բան, իրար անպատվել էին, բան, տենց ընդ էի, այդ բանն էր գրում, այդ ղարաբաղցին բան էլի, բացատրություն, բան, ոնց ա եղել, ինչ ա եղել, հետո դիրեկտորը ասեց մանկապարտեզի, ասեց, էդի շուն ա, ասեց, էն շուն ազգից ա, ասեց, էնի կգրի, ասեց, բայց հիմա պետք ա դրա համար քրեական գործ եք բան անելու, ասի, չէ, հիմա ինչ է, իրար կնանիք են, անպատվել են, ասի, բայց էդի ոնց ա, ասեց, ղարաբաղցի ա, ասեց, ամբողջ կոլեկտիվը քաքում ա բերնին։ Կոմունիստների, արա, ասում եմ, էդի շուտվանից ա եկած, ժողովուրդ, դրանց ատել ա հայը։ Ու հիմա ես որ ասում եմ, հայը ատել ա դրանց, տես դու միակողմանի եք, գրքի մի երեսն եք կարդում։ Ժողովուրդ, նրանք էլ հային են ատել։ Էն ինչ-որ հայ վրով եմ ասում, տենց էլ իրանց վրա ա։ Իրանք էլ հային են ատել։ Երբ որ ես մտա Մարտակերտ զորք ու զենքով, դրանք ասում են, խեք եկել, մենք լավ էլ թուրքերի հետ ապրում ենք, դուք հայաստանցիներդ եք մեղավոր։ Խաբողին քունի ալամ աշխարհը։ Դրանք թուրքի կլիրը արդեն վարժվել են ծծելուց։ Նրանք արդեն վարժված են, ախպեր։ Տես, Նիկոլի բառերն եմ ես կրկնում։ Ասես դրանց ոտը պիտի Հայաստանից կտրվի։ Տես, Հայաստանից դրանց ոտը պիտի կտրվի։ Հիշում եք, մինչև 44 օրը բանը տենց, հիմա հակառակ պրոցեսը արիր, Նիկոլ ջան։ Հա մեղք ա էս ժողովուրդ, այ ախպեր։ Դու լրիվ հակառակ պրոցես արիր։ Ասիր, ոտները կտրվի, մաման կունեմ, լը տես ինչ են արել։ Շան նման լցվել են, այ ախպեր։ Ու տես էլի եմ ասում, ես սենց ընդհանուր խոսում եմ, բայց դա, օրինակ, տես հիմա էս հակառակ վարիանտը ասեմ։ Ղարաբաղցի կին էր, լայվ էր անում, ստիպված, ինքը տիկտոկային կին չէր, ստիպված էր արել։ Ասում էր, արա, այ թքեմ ձեր երեսին, ղարաբաղցի կինը, իրանց ղարաբաղցին, մարդիկ ձեզի տեղ են տվել, հացով, ջրով, բան են արել, արա, դուք խեք տենց անում։ Ասում էր, գետինը չեք մտնում, անհարմար չի, ինչ եք մարդկանց վրա մուննաթ գալի։ Մարդիկ բերել ձեզի բան են անում, շահում են, պահում են։ Հասկացա՞ք հիմա։ Դաժե իրանք իրանց մեջ, որովհետև ընդեղ լավն էլ կա։ Այ դրա մասին մի մոռացեք։ Ուղղակի, ի տարբերություն որոշ ազգերի, որ 95%-ը լավն են, 5%-ը բոզի տղա են, սրանց մոտ հակառակն ա։ 95%-ը ղախպի բալա են, 5% հազիվ նորմալ գտնես մեջները։ Էդ ա տարբերությունը, որ վատը շատ ա։ Ոչ թե շատ ա, այլ շատ-շատ ա։ Միակ տարբերությունը էդ ա, ախպեր։ Հիմա օրինակ են բոզի տղա Անդրեն, Կլիրս դնեմ ծծի, ապրիլյանի մասնակցել ա, չէ, 44 օրվա մասնակցել ա։ Հələ Բոզի տղուն հարցրեք վերջի անգամ Արցախ երբ ա եղել։ Քոչարյանի վախտից բերին, ավտո տվին, երգիչ սարքին, որ երգի հետ կապ չունի։ Հմ էլ հայը կողքը նստած բանը, ժյուրիի անդամներ են, ես իմ ինչ են անում։ Այսինքն ակարկավիճակ ա, ախպեր, դա մի օրինակ չէ, դա հազարավոր են, որ թողին այդ վիրավոր երկիրը փախան։ Թողին փախան, վիրավոր երկիրը, արյան գնով հետ բերած երկիրը, դրա մասին ա խոսքը։ Նմիստ է վարժ-վարժ գրում է, կարդացողի լավը քունը մի մոբարեն։ Գրեք, գրեք, գժվեք, կլիրս դնեմ ծծեք։ Ստե մի հատ նունուշիկ էր գրում, էդ էի կարդում։ Գրեք, գրեք, կլիրս ծծեք։ Ով իմ չաթում գրում է, ես իրա մամային քունել եմ, արդեն ուշ ա։ Հա, տես ցավս։ Ստե ցավը իրավունք ունի գրի։ Սաբրինան, ասենք են, որ ճանաչում եմ ես իրանց։ Մնացողից մորը քուն եմ, այնքան գրեք։ Չէ, որ ասում եմ, ցավը գրում է, ես որ ցավի գրածը չեմ կարդում։ Տեսա, որ ցավը ստե ա։ Էլ ուր մնաց ձեր մորը ծծցնեմ, որ ես չգիտեմ դուք ով եք, պրոստը գրում եք։ Ու շատ կերազեք, այ կլիրս ծծեք, որ ես ձեր գրածը պիտի կարդամ։